Arab zas barek amner. Yeterum noriz gadik showna. Esor va teman taga aghchik mi khoskov sens iravichakner. Gnatsin karach. Arna ta aghchik amusnanum a vobshum mi khan yor heto heten ugarkum. Khale tavek a vobshum yor tenum en dusas men. Aghchi vartush es ur gnatsir ur ekar. Menk el asum enk esa karmir khnzor kugarken knashenk urakhanan. Կրոմաս մհող եմ ձեր կելուխը թողեցիք, որ կարմրի կանաշ կանաչ սխպր չոկեցիք։ Ուրեմ անգեր ընգերուհի խոսում եմ իրար հետ, էստեղ են ասում եմ, կյանք, արի եթե տղա ծնվի առաջինը, անունը դնեն գուգով։ Սաղջիկ ասում է, հա կյանք ես համաձայն եմ, ոնց ասես։ Մեկ էլ մատուցողը մոտենում ասում է, բարև ձեզ, ինչ որոշեցիք, ասում է գուգո ցավը տանեմ։ Այս աղջիկը տղուն ասում է, լսի, ուզում ես լինեմ քո արևը, ասում է, հա, բա իմ ուզածն էլ է դա, ասում է, դե ուրեմն ինձանից 150 000 կիլոմետր է հեռու մնա։ Արա մետ գեշ աղջիկ մեկ եմ նետ տղա մնում են լիվտի մեջ ոպշում, մեկ էլ ես աղջիկը գորում ասմում, եթե հանգարս փորձես ինձ համպուրել, ես կգորըմ, ստղը խրում ասմում, անես չի, որ ես չեմ գորը։ Անգերուհիս շայել էր ավտո մեքենա, նկարվեց ուղարկեց, 10 րոպե հետո մյատ ուրիշ նկար ուղարկեց։ Գոնը մի անգամ ինձ հրավիրի սրճելու, ասմ ես ամուսնացած կանանց էլ սուր չեմ խմում, ստու գժվել ես, ես քո կինն եմ, ստու բացառություններ չեմ անում։ Ես անգերը անգերուհուն ոպշում է SMS ագրում, ասմ ես ես որտաղեք հետ ետունում խմելու, ես աղջիկը պատասխանում է, էվա, մեկ է մի քիչ հետո գրում է, գնալու ենք կլուբ, դրանից հետո էլ ոպշում չգիտեմ, կարող այդ համանգերոջս տուն մնամ, ասմ է լավ, հասկացա, կզանգես, հեռախոսիս զարատ կնել նստում է, չզանգես ինձ վրա վրա, ասմ է լավ, հասկացա, խիր չղայնանում, եկե գժված գրումը, չեմ հասկանում, ուր է իմ ընգերուհին, հետ ովը հարցերին պատասխանում։ Տղա աղջիկ առաջի անգամ հանդիպում են իրար հետ, այս աղջիկը տղուն ասնում ասմա, իսկ ինձանից առաջ դու քո կյանքում աղջիկ ունեցել ես, ասմա չէ, երկու հատ տղա ունեմ, են էլ մոր մոտ են։ Սա աղջիկը տղուն SMS ագրում, բարև, կարող ենք շփվել, ըստ ինձ զարմացած, բարև, հա, իսկ ես չեմ ուզում շփվեմ, հաջող ելինչ չգրես։ Սմար անգեր ավելի լավ առյուծին համոզես, որ ինքը ոչ խարա, քան թե աղջկան բացատրես, որ ինքը սխալա։ Ձերի պլակատ է գրածը, խնդրում եմ ինձ ցույց տվեք տելևիզորով, որ կինս համոզվի, որ ես եկել եմ ֆուտբոլ նայելու, ոչ թե գնացել եմ սիրածներիս մոտ։ Ասում աշխարհի ամենավտանգավոր էակը ու կոկորտիլոսը։ Տղա աղջիկ ծանոթանում եմ, ոպշում ես տղեն աղջկան, լսի ասում է, դու կարում ես էպես, թապես, սպաս էպես, տոլմա, գաթա, այս աղջիկը խորում ասում է, իսկ դու կարում ես աշխտես դոլարը, ռուբլի, եվրո։ Տղա աղջիկ իրար հետ քայլելուց են ելում, մեկ էլ ես աղջիկն ասում է, սիրելիս, բա դու ինձ խոստացար, որ մենք ամռանը կամուսնանան, աղջի, համի ամառ ա, որ դու պսակվելու ալիք ես վառում։ Տղեն մտնում է խանութ, խանութի աշխատողը ջայել աղջիկ ալնում, ասում է, այն իմ պաբիրոզիս մի հատ դու էլի, ասում է, դե սպանիր էլի, ամեն օր պաբիրոզ ես ուզում, մի օր չէ լավ ուրիշ բան ուզես, ասում է, ինչ ջոգի, ինչ ես նամյոգանում, որ… Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։